Հյուսի Սարաֆի մասով նոր մեղադրանքներ են առաջադրվում։ Դա դատախազությանը պիտի հարցնեք։ Արդ ինչ իրավիճակում է հիմա ճանապարհի շինարարությունը, 5 տարի անց ընդամենը 30 կիլոմետր ճանապարհ է հանձնվել, հա, այս ընթացքում, այս պահին կարող եք ասել ինչ իրավիճակում է։ Շատ լավ, քանի որ ինձ այնտեղ հիմա սպասում են, ես պատասխանեմ շատ կարճ։ Նախ չեմ պատրաստում 5 տարի առաջ սկսած ու ձախողած բաների համար պատասխան տալ, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ ոլորտը ստանձնելուց հետո հիմա լուրջ փոփոխություններ են կատարվում, նաև վերանայվում են այն բոլոր հարցերը, որոնց շուրջ նաև դատախազությունը այսօր քրեական գործեր է հարուցում։ Առաջիկայում մենք զրոյական հարթակից այդ ամեն ինչը կանակարգենք ու Հյուսիս Հարավը ավարտին հասցվելու է։ Պան Պապիկյան, քանի որ դուք նաև վարչության ասում, ասում էին, որ դուք պետք է գնաք ճանոթանաք ստեղծված իրավիճակին եւ դուք պետք է ես զրուցել եմ Նորաշեն համայնքի համայնքապետի հետ, չեմ գնացել Նորաշեն, իրեն ընդունել եմ ինձ մոտ, խոսել ենք նրա հետ եւ եկել ենք ընդհանուր հայտարարի, նախկին համայնքապետը պատրաստում է մասնակցել ընտրությունների, շնորհակալ եմ։